나도 미라게 할게. Ես ստախոսներին չեմ հետևում, ընդհանրապես չեմ լսում իրեն, որովհետև ես ցանկություն չունեմ հետո հաջորդ անգամ լսեմ, ինչն է հերքում, ինչը չի հերքում, կյանքը ցույց է տվել, որ դա այն գոյանքն է, որը հայտարարություններ է հանում, հետո ինքը իրեն հերքում է, հետո փորձում է համաձայնացնել իր մտքերը օրվա պահի, այս պահական երևույթը ինքը որևէ կապ չունի ժամանակի ընթացքի հետ, ես ասել եմ նաև հերոսականության կրողը չի, հաղթականություն մեջ չկա, լսեմ ինչ անեմ, հասկանամ, որ իմ ազգը այդ խեղճությունը ներկայացնում է, իմ ազգը այդ գոյանքը հայ ժողովրդի հաղթական զավակ է, իհարկե ոչ, նրա մեջ պարտություններ են, և նա ամեն օր խոսելու է պարտությունից, խոսելու է հանձնելուց, կարծում եմ որոշ բաներ ինձ ասել են ճանապարհին, և երբ ինձ մոտեցան, ասեցին լսել ես, ասի իհարկե չեմ լսել, և այդ աղերսած ձայնը նաև ազդում է ինձ վրա որպես մարդ, և մարդ, ով որ իր կենսագրությունը լցրել է հայ ժողովրդի դեմ պայքարով, այդ մահաբեր գոյանքներով հավաքվել են, և այդ բաց դագաղները իրենց վերած անընդհատ փորձում են հայ մարմիններով լցնել։ Պահին նաև նշենց, որ այն չորս գյուղերը, որոնց մասին խոսում է Ադրբեջանը և պահանջում է անհապաղ վերադարձը, դրանք երբեք չեն եղել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դուք ես որ վկայեցիք, որ մենք գործ ունենք վաստակավոր շարլատանի հետ, կարող է ասել հերքել, հետո էլի հերքել, ես ասել եմ ավելի զորեղ մեկին չեք գտնի, որը այդպես հաղթական թքել է Նիկոլի վրա, քան նախկին Նիկոլը ներկա Նիկոլի, նրանք անընդհատ այդ վեճ ու կռվի մեջ են, և մենք պիտի կարողանանք այդ չարքապատկանից ազատվել, եթե ոչ, ապա մենք հիմա արդեն տեսնում ենք, որ անցել է մեր երկիրը վերջնականորեն ջնջելու, նրա արտաքին քաղաքականությունը, այդպես գիտեք, այդ գավառականի բարած քաղաքականությունը, որը եթե այստեղ կարողանում է ինչ-որ հանրության ապել հիպնոսացնել, միջազգային հարթակներում ուղղակի ծիծաղում են վրան, և ափսոս, որ այդ կլոունի, արենայից դուրս բախած կլոունի կարգավիճակում նաև մեր ժողովուրդն է հայտնվում ակամա, որովհետև մեզ ներկայացնողը դա է, և իր շրջապատն էլ, եթե տեսել եք, կլոուններ են, սև սպիտակներ էին բաժանում, հետո բայց զարմանալի ինչն է, որ այդպես ժողովուրդը գնում է դրանց հետևից, թե ուր է գնում, հասկանում եք, մենք ես այդ ուզում եմ հասկանամ, իսկապես մարդը գոնե բնազդով պիտի զգա, որ ավարտում է կենսագրությունը հայ ժողովրդի, հայոց պետականության, ի վերջո պիտի ոտքի կանգնենք, հասկանանք, որ լրջանալու պահը անցել է, ոչ թե պահն է, անցել է, իսկապես անցել է, ելքը մեր միասնականությունն է, ես ասել եմ, նախ պիտի դուրս գալ, այ հիմա որ ասած լսում են նրան մեր համայնքները, ժողովուրդները, տարբեր տեղը չէ, և որոշ հատվածներում էլ հայոց ուրեմն չեն հերարցակվում այն ալիքները, որ ընդդիմություն են ներկայացնում, և միայն այն մտքերն են լսում, որը այսպես ԿՊ-ական պարագլուխներն են հնչեցնում, իսկ իրականում ինչ է կատարվում, այս անկումը ներկայացնում են օրինաչափություն, այսինքն սա այսպես էլ պետք է լիներ, փրկության ինչ-որ ճանապարհ, ելքը, որ այստեղ հավաքվի հայ ժողովուրդը գիտակցաբար, և ես ասել եմ, կա մի զանգված, որի հավաքվելու դեպքում կարիք չի լինի գործողությունների, նրանք հրաժարական կտան, նրանք գիտեն ինչ են արել այս ժողովրդի գլխին, նրանք գիտեն, որ վամպիրի պես խմել են մեր զավակների արյունը, նրանք և իրենք էլ հենց հայտարարել են, որ նույնը կլիներ միայն թե առանց զոհերի, այսինքն այդ հազարավորները, այդ քաջերը, որոնք հիմա չկան, որոնց հիմա կարողացել է հանձնել Եռաբլուրին, նա իր մեղքն է, և նա հիմա որ փորձում է այնտեղ գնալ, ծնողները ամբոստանում են, ինչի համար, որտեղ գիտեն, սա է այն մահաբերը, որը պատճառը դարձավ այս մեզ սպանդի, և ես մի առիթով ասել եմ, անգամ 15 թվականին այդպիսի մեծ ավերածություններ չեղա, որովհետև որոշ չափով մենք ունեին չէ մարտնչողներ, անդրանիկներ, մյուսներ, ջոկատներ էին, որոնք պայքարում էին, կռվում էին, և իմիջիայլոց թուրքը հենց դրանց էր հարգում, մենք ունեցանք մեկին, ով ընդհակառակ այս հաղթականությունը ջնջեց, քաղաքական խայտառակ պարտություն կրելով փորձեց հասկացնել, որ զինվորն է պարտվել, իսկ իրականում մենք տեսանք, չէ, որ զինվորը պահել է տարածքները, և պատերազմի ավարտից հետո շատ տարածքներ հանձնվեցին, այսինքն այդ ֆոկուսները, որ անում է, որ ասում եք լսեմ ինչ անեմ, իր ֆոկուսները, իր սուտը, կեղծիկը, իր պստիկ մարդու մեծ խոսքերը, որ ինչ պարոն Ուղմանուկ,
Հակոբյան այսօր Եղիշե Չարենցի ծննդյանօրն է։ Չարենցը պատգամել հղել հայ ժողովրդին, միակ փրկությունը հավաքական ուժի մեջ է։ Դուք էլ այսօր ասում եք, ելքը միասնությունն է։ Ինչպես հասնել այդ միասնությանը։ Ես այսօր Չարենցի արձանի մոտ էլ հնչեցրեցի, որ ուրեմն այո, այդ ակրոստիկոսը, որ կար, դա փրկարար, ուրեմն ակրոստիկոսը Չարենցը մեր ժողովրդի հաղթական զավակ, որի մեջ իսկապես փրկիչ ուժը կա, նա ազգապահպան երևույթ է։ Եվ այո, փրկությունը մեր միասնականության, մեր հավաքական ուժի մեջ է, կկարողանանք դա կայացնել, ուրեմն այդ փրկության ճանապարհին դուրս կգանք, չենք կարողանա կայացնել, իսկ այստեղ միայն ժողովրդին մեղադրելը շատ սխալ է, տեսեք ինչեր արեցին, ամբողջ երկրով մեկ այդ գրասենյակները բացեցին, այդ դրսի լրտեսները եկան, հանգրվանեցին և սկսեցին այդ գումարներով գնել մարդկանց։ Ով չի հասկանում սոցիալական ծանր վիճակները և մարդիկ հեշտությամբ գնվում են, չհասկանալով, որ այդպիսով մեծ հայրենիք են կորցնում, դրանով կորցնում են իրենց սերունդների կյանքը, ամեն ինչ են ոչնչացնում։ Ես միշտ ասել եմ, մեր Եռաբլուրի հերոսները կան, ողջ են, անմահական են, նրանք կվերջանան այն ժամանակ, երբ մենք թողենք այս ԿՊԱ-ական պարագլուխներին Հայաստանը ոչնչացնեն։ Այդ դեպքում էլ ինչ հերոս էլ ինչ հերոս է կարծում։ Պարոն Մանուկյան, բայց այդուհանդերձ Նիկոլ Փաշինյանին, նրա թիմին շարունակում են հավատալ։ Այսօր ես խոսում էի Բաղանիսի ղեկավարի հետ, որի տարածքը համարվում է անկլավ և հնարավոր է հանձնվի Ադրբեջանին։ Նա հավատում է Նիկոլ Փաշինյանին, ասում է Նիկոլ Փաշինյանը զենքը վերցնելու է, գա մեր կողքին կանգնի ու մեր հետ մեր հողը պաշտպանի։ Շատերը ասում են նաև նրա զավակը մարտերին է մասնակցել, սա է արել, էն է արել։ Եվ ես մի անգամ փորձեցի հասկանալ, ինչ է տեղի ունեցել, մարդ, որը որ փախուստի մեջ է շարունակական եղել, մարդ, որին ամեն ինչ արել են, որ անվնաս բերեն, հասցնեն իր ցնողական գուրգուրանքներին, դրան ուզում էին ներկայացնել, այդպես էլ մյուսը կան, հիմա դուք ասիք ես ինչ տեղանքի ղեկավար, եթե ղեկավարը ուրեմն ԿՊԱ-ական ճուտ է, և այդ ճուտը իհարկե պետք է իր ԿՊԱ-ի շահերը պաշտպանի, որ այդ գյուղը հանձնելուց հետո ուրիշ գյուղ տան իրեն, մի ուրիշ աթոռ տան իրեն, սրանք սովոր են այդ աթոռների վրա նստեն ձրիակերությամբ զբաղվել, մսխեն ես փողերը և ժողովրդին էլ ասեն, բերեք փողերը, հարկերը, տուրքերը բերեք, խի բերեք, որ կարողանան դրանց բուծել, հայրենադավ շներ բուծել, հաճացնել։ Ես ավելին ասեմ, ես տեսնում եմ նաև են մարդկանց, որոնք իբր մտավորական են եղել, Հակոբ Մովսեսիկներ, որոնք դնում են և հաճալով ասում են, չէ, ինչ Հայաստան, Ադրբեջանի հետ, չգիտեմ, Թուրքիայի հետ, հարաբերություններ, ես հա, բայց միակողմանի որտեղ եք բարեկամություն կամ խաղաղությունը տեսել։ Հիմա երբեմն հայտարարում է, չէ, ասում է, դե մենք չենք կարող միակողմանի լինել, խաղաղություն պա, բայց մի ժամանակ ես ինչա տարիներով ես հարթուկեցիր ես ազգի գլուխը, որպես ինչ, այսքան ցավեցնելով, այսքան զոհեր տալով, ես հիմա հասկանում եմ, որ մեծ պատերազմի շեմին են ամղում, և ես անգամ գուցե նաև այնպես անի, որ պաշտպանվելու հնարավորությունը մեր ազգը չունենա, որտեղ առանձնապես նրանք ռազմական գիտելիքներ էլ չունեն, մենք դա համոզվեցինք 44-օրյա պատերազմի ընթացքում, իմ տղան լինելով հրամատար, Շուշիի մոտ արդեն նախավերջին օրը զինամթերք չի ստանում պատերազմից, այն ինչ ասի, և նրա բոլոր զինվորները քունքից խոցվում են թուրք դիպուկահարների կողմից, և երբ որ խոսում են նտարամության արժեքներ, ես միշտ դա եմ ասում, եթե ՆԱՏՕ-ի ստորաբաժանումը գալիս է ուճուր արփոք մի բուր Արցախի վրա, ինչ դեմոկրատական արժեք, գնացել եք բռնապետի կողքը կանգնել եք, բոլոր տեղերում նյութական շահերը, ես դա չեմ մեղադրում, և դրա դեմ, բայց ասում եմ ինձ տես մտքեր գոնե մի ասեք, մի խապեք հերթական անգամ, մենք դա կյանքով ենք տեսել, մեր արյունով ենք տեսել, և մեր արյունն է հոսել ձեր այդ կեղծ դեմոկրատական դեմոկրատիա ասելու։ Ես նկատի ունեմ նրանց, ովքեր գալիս են բռնապետի հետ համագործակցելով, և գիտեք այդ անունը ինչ էր, Զելինսկի, որ գալիս էր, այստեղ գնաց մի հրավառություն էր, չէ՞, վայ, գալիս է ազատ արարա, չգիտեմ, ազատ մտածող, իսկ իրականում ինչ է, եկեք հասկանանք, կոտորում է իր ազգին և արեմուտքը, ինչ էր ասում, մենք տրվելու ենք միջև վերջի ուկրաինացին, այսինքն նա ելել է ոտի միջև վերջի ուկրաինացին, տանի ջնջի հետ ասի, դեմոկրատիան հաղթեց։ Եվ այստեղ նույնն են ուզում անեն, այո, վերջին հայը հանեն երկրից կամ կոտորեն, և ասեն հաղթեց, այստեղ նույնպես ժողովրդավարությունը, և սա իրենց երազած տրամպլինը կլինի Ռուսաստանին կամ Իրանին հարձակվելու, Իրանի դեմ հարձակվելու համար, որտեղ հիմա հասկանում ենք, որ հերթական, ուրեմն մեծ պատերազմն է հասունանում, և այստեղ մենք ոչ մի բան ենք, և չունենք խարից, Խրանտ Մաթևոսյանը ասում էր, խարից խտուրա, իսկապես ուրա են, որի վրա դու պիտի կարողանաս այնպես ցեղում մնաս։ Շնորհակալություն։